Mən Gümrüyüm Alevana Zorumnu Beçen Sankanın vorpisi tutadırven Azərbaycanakan filmlər əsor Mixun Vanadzorciner hartsakvel en Vanadzori Helsinkiyan Khaghatyakan Assambleya Grasenyaki vra jartel en guyka yev vnasner hasrel ashghatakitsnerin es payin menk portsenk zrutsel Grasenyaki ghekavar Artur Sakuntsi het paron Sakunts duk inz lsum ek Այո, լսում եմ ձեզ։ Ինչ եք կարծում, Գյումրիում տեղի ունեցած արդեն նախադեպ չէր, որպեսզի դուք հասկանայիք, որ նույնը կարող էր կրկնվել նաև Վանաձորում, որ վանաձորցիները նույնպես չեն ցանկանում դիտել այդ ֆիլմերը։ Գիտեք, վանաձորցիները կարող է վաղուց մյուսերսի սյանցիները չուզենան տեսնել այդ ֆիլմը, բայց չտեսնելը դրսևորվի կամ այդ իրենց բողոքը կամ իրենց վերաբերմունքը դրսևորվի նման գործողություններով, բռնության կոչերով, գրասենյակի ապակիները կոտրելով, ներխուժելով, ես ճիշտ ասած չէի պատկերացնում։ Իսկ ինչու հենց ձեր գրասենյակի վրա, ինչ կապ ունեիք դուք այդ ֆիլմերի ցուցադրման հետ։ Որովհետև կազմակերպությունը դիմել էր խաղարար նախաձեռնությունների կենտրոնը տարածքի տրամադրման հարցով, որովհետև քաղաքում այլ տարածքներ ինքը չէր կարողանում ձեռք բերել, մերժում էին, իսկ եթե համաձայնություն ձեռք է բերում նաև ահաբեկում են այդ տարածքի տնօրինությանը կամ տերերին, որ չտրամադրի, վերջնաշխարհային հասարակական կազմակերպությունը ցանկանում է իր առաքելություն իրականացնել, որը որևիցե հակաօրինական գործողություն չի կարող համարվել, և մենք բնականաբար տրամադրել ենք տարածքը, ընդհանրապես դա։ Իսկ այդ ֆիլմերը ձեզ ծանոթ են։ Վիկա, այդ ֆիլմերը ես չեմ տեսել, բայց խնդիրը այստեղ ֆիլմերի մասին չի, խնդիրը կարելի է նրանում, որ Հայաստանում հիմա տեղի ունի նախադեպ, երբ հասարակական կազմակերպությունը իր տարածքը չի կարող ինքնուրույն տնօրինել, այլ ինչ-որ մարդի կամ քաղաքացիների խումբ իշխանության անգործության պայմաններում, իսկ ոստիկանությունը ներկա էր և որևիցե գործողություն չարեց, գալիս է և ասում է, որ քո տարածքում ինչ կարող ես անել կամ ինչ չես կարող անել, այսինքն սամիավորումների ազատության կոպիտ ոտնահարում է։ Պարզ է, իսկ դուք ինչ եք պատրաստում անել, դիմում եք ոստիկանություն, հաղորդագրություն ներկայացրել եք հանցագործության մասին։ Հեռախոսազանգով այդ ընթացքում դիմել են ոստիկանություն, որպեսզի միջոցներ ձերբակալի հասարակական կարգը պահպանելու, կազմակերպության աշխատակիցների անվտանգությունը ապահովելու, կազմակերպության բնականոն գործունեությունը ապահովելու համար, սակայն ցավոք սրտի նրանք չարձագանքեցին, բայց արդեն վերջում նոր, երբ որ արդեն ակցիան վերջացավ, այսպես կոչված այդ իրանց գործողությունները, նրանք նոր եկան, հատուկ կարևորագույն գործերով քննիչը, տեղազննություն և այլն։ Այն մարդիկ, ովքեր նման ուժը են դիմում, ագրեսիա են դիմում, նրանք բացատրում են, իրենք ավելի հայրենասեր են, ինչպես եք բացատրում սա։ Ես կարծում եմ այդ հարցերի մասին հիմա այն կողքին է Հելսինկյան կոմիտեի նախագահ պարոն Ավետիք Իշխանյանը, ես կուզենայի նաև որպեսզի ինքը իր մեկնաբանությունը ներկայացնի։ Ես նաև բոլոր դեպքերում կուզեի անդրադառնանք այդ հարցին, բոլորը ասում են, որ իրենք վիրավորվել են Ադրբեջանի նախագահի հայտարարություններից, ուղված հայերին, ֆաշիստներ, օկուպանտներ եւ այլն, այս հայտարարություններից դուք վիրավորվել եք։ Ես շարունակ եմ, Մանիկա, եթե կարելի, ես ճիշտ ասած բավական զայրացել եմ այդ դեպքից եւ այցելել եմ իմ գործընկերոջ գրասենյակը եւ իմ կարծիքն եմ ուզում ասել նաեւ անդրադառնալ ձեր հարցին։ Իհարկե, որ և Արտուր Սակունցը և Լևոն Բարձրյանը ընդամենը տարածք են տրամադրել։ Եվ եթե ինչ-որ մարդիկ դժգոհ են եղել, որ այդպիսի բանը փառատոն է կատարվում, նրանք կարող են այդ դժգոհությունը արտահայտել թերթերով, հերոստացով, նույնիսկ խաղաղ ակցիայով, խաղաղ, բայց ոչ երբեք բռնության դիմելով։ Եվ իսկ այդ բռնության դիմելը այդտեղ պարտավոր էր արդեն բանը իրավապահ մարմինները պարտավոր էին թույլ տալ բռնություն դիմելը, որովհետև դա խաղաղ ակցիա չի եղել, դա եղել է հատուկ կազմակերպված և բռնություն է եղել, և այստեղ մի կարևոր ուրիշ խնդիր գոյություն ունի։ Պարոն Իշխանյան, դուք պատրաստում եք Երևանում տարածք տրամադրել այդ ֆիլմերի ցուցադրման համար։ Խնդիրը հետևյալն է, որ եթե նրանք բան արեցիք, խաղացիք ինչ էի ուզում ասեի։ Հարցս հետևյալն էր, դուք պատրաստում եք Երևանում տարածք տրամադրել այդ ֆիլմերի ցուցադրման համար ի պաշտպանություն ձեր իրավապաշտպան գործընկերների, որոնց իրավունքը գտնում եք, որ ոտնահարվել են, այսինքն ձեր տարածքը դուք այստեղ կարող եք տնօրինել Երևանում։ Ես համենայնպես դեռևս այդպիսի նախադեպ չի եղել, որ խոչընդոտ լինի, չնայած մենք այդպիսի համենայնպես ցուցադրումների համար տարածք ունենք, մենք երկու սենյակ ունենք, բայց տարածքը միշտ էլ տրամադրվել է տարբեր խորհրդակցությունների համար,
Այստեղ գիտեք ինչն է հարցը։ Հարցը այստեղ նաև այլ հարցության մեջ է։ Կարծում եմ, որ այս ընտրությունների հետ կապած, առաջիկա սպասող ընտրությունների հետ կապած, զանազան քաղաքական ուժեր հայրենասերի դիմակ հակած, ուզում են ցույց տան իրենց հայրենասիրությունը եւ այստեղ եւ դիվիդենդներ շահել։ Իսկ իրականում, եթե մարդիկ չէին ուզում այդ ֆիլմերը նայել, դրա ավելի լավ ձևը կար։ Կարող էին լուր բոյկոտել եւ որևէ մեկը չլիներ այդ ֆիլմի դիտմանը։ Դա կլիներ բոյկոտ, դա կլիներ վերաբերվում։ Իսկ սա ինքնացուցադրում է հայտարարություն եւ բռնություն իրավապաշտպան կազմակերպությունների գրասենյակի նկատմամբ։ Եվ այստեղ իրավապահ մարմինները տեսնենք, կձեռնարկեն համապատասխան միջոցներ, թե ոչ, որի վրա ես շատ կասկածում եմ։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Ես զրուցում եմ իրավապաշտպաններ Արթուր Սաքունցի եւ Ավետիք Իշխանյանի հետ, որը մեկնել էր Վանաձոր։ Շարունակում ենք թողարկումը եւ այս պահին մի քանի հաղորդագրություններ կներկայացնի Տաթևիկ Ազիզբեկյանը։ Բարի երեկո։ Այսօր Հայաստանի գյուղատնտեսության նախարար